Sergey Bagratyan. Շնորհակալություն։ Տիգի Սարգսյան, շարունակելով իմ գործընկերոջ հարցը, ուզում եմ արձանագրեք 2017 թվականին, կոնկրետ եմ հարց տալի, վարելիքի շուկայում մենաշնոր եղել է, թե չի եղել, և լինել է, և չլինել է, հիմնավորված ասեք, խնդրում եմ, ոչ թե ընդամենը ասեք եղել է կամ չի եղել, այլ եթե եղել է, ինչպես եք դա պատկերացնում, և եթե չի եղել, ինչպես եք դա հերքում։ Երկրորդ հարցը, դուք նշեցիք, որ ձեր կառույցի հիմնական առաքելությունը ոչ թե կազմակերպություններով զբաղվելն է, այլ մրցակցության խնդիրներով զբաղվելը, որը ճիշտ է ասում։ Հիմա կցանկանայի, որ դուք նշեք ձեր աշխատանքի ընթացքում երբևէ հակամրցակցային որևէ առաջարկ գրավոր տեսքով արել եք, որ արձանագրված է, և մենք կարող ենք ծանոթանալ ձեր այդ առաջարկին, և այդ առաջարկը ընդունվել է հանձնաժողովի կողմից, թե ոչ։ Երրորդ հարցը, բնական մենաշնորների հետ կապված մրցակցության հանձնաժողովի դիրքորոշումը ինչպիսին պետք է լինի, և ձեր անձնական կարծիքը բնական մենաշնորների հետ հարաբերություններում ձեր կառույցի անելիքների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Վառելիքի շուկան 17 թիվ նշեցիք, չէ՞։ 2017 թվականին վառելիքի շուկայում մենաշնոր դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտներ չեն եղել, եղել են գերիշխող դիրք ունեցող սուբյեկտներ։ Նշեմ, որ ըստ օրենքի մենաշնոր դիրք ունենալը, դա նշանակում է, որ որևէ այլ տնտեսվարող սուբյեկտ չկա, և նա գործում է, միայն գործում է նա, իսկ գերիշխող դիրքը արդեն ծավալներին է, եթե մեր ամենամեծն է 1/3, 2/3, կեսից ավելին և այլն։ Այսինքն 17 թվականին որևէ սուբյեկտ մենաշնոր դիրք չի ունեցել, գերիշխող դիրք ունեցող ընկերություններ եղել են, ես հիմա տենց շատ մանրամասն չեմ թվերով կարող ներկայացնել, բայց այո, CPS Oil-ը, Flash-ը և մի ընկերություն էլ կար, չեմ կարող ասել, կարող եմ ասել, որ ներկայումս նույնպես այդ ընկերությունները գերիշխող դիրք են զբաղեցնում, և վառելիքի շուկայում ներկայումս գործում է իմ ոչ հստակ տվյալներով 4 կամ 5 սուբյեկտ, այսինքն ներկայումս էլ կան գերիշխող դիրք ունեցող սուբյեկտներ։ Ես մի կարևոր նշում էլ անեմ, որ այլ առումներով էլ փակվի այս հարցը, Հայաստանի Հանրապետությունում որևէ շուկայում մենաշնոր չի եղել բացառության բնական մենաշնորների, ոչ նախկինում, ոչ այժմ։ Արձագանք։ Ինչ։ Հա, ես ձեր երկրորդ հարցը չհասկացա, դուք ասցիք մեր իմ աշխատելու ժամանակ հակամրցակցային առաջարկ արվել է, թե ոչ, առաջարկ հակամրցակց։ Ներողություն, եկեք սենց անենք էլի, պարոն Բագրատյան, հիմա արձագանքեք, պարզաբանեք հարցերը, տեկնացունք։ Հասկացանք, տեկնացում պատասխանում է այնքանով, որքանով ուզում է պատասխանել, հիմա պարոն Բագրատյանը թող արձագանքի և… Չնայած ես տուժում եմ ձեր չպատասխանելու պատճառով, բայց հետևաբար ելույթով կանդրադառնամ։ Հիմա տեսեք, դուք ասում եք չի եղել 17 թվականին մենաշնոր, կոնկրետ մենաշնորը եղել, և դա արդյունքով է որոշում, ոչ թե քանակով քան ընկերություն եղել, այլ որ վարելիքի շուկայում ոչ մի վարկյան 17 թվականին տարբերգին չի եղել ողջ հանրապետությունում, այսինքն դու CPS-ի կամ Max Oil-ի մոտ կամ Flash-ի մոտ չէիք կարող գնի տարբերություն տեսնել, առավոտ 9-ից մինչև հաջորդ առավոտ 9-ը բենզին արժեցել է 322 դրամ, հաջորդ օրը բոլորի մոտ դարձել է 343, հաջորդ օրը, այսինքն 1 դրամով չի տարբերվել շուկայում գինը, այսինքն սա հենց մենաշնորի բնութագրումն է, այսինքն շուկան Flash ընկերությունը կարգավորել է շուկան ամբողջովին, և CPS-ը իրավունք չուներ 1 դրամ պակաս գին դնել կամ Max Oil-ը, որովհետև համապատասխան ճնշումներ կգործադրվեին։ Հետևաբար սա բացառիկ մենաշնոր է եղել, և պետք է արձանագրել։ Հիմա չկա մենաշնոր, որովհետև եթե պատտվեք, անընդհատ տարբեր գներ են բոլոր լցակայաններում, ինչքան էլ որ գերիշխող դիրք, դուք ճիշտ եք, հիմա կա։ Պարոն Ազարյան, նույն երկրում ենք ապրում։ Նույն երկրում ենք ապրում։ Բայց խնդրում եմ տեղի չպատասխանել չարձագանքին։ Պարոն Բագրատյան, մի խոսեք պարոն Նազարյանի հետ, հարցը ավարտեք։ Տիգին Սարգսյան, պարոն Նազարյանին պատասխանում եմ, որ ես չի կարող ինքը այդ թեմայով իմ հետ
բանավիճել, որովհետև ես թվերը, տվյալները ժամերով, վայրկյաններով կարող եմ ներկայացնել, եւ 17 թվականին այդ վեճը ունեցել եմ նույն մրցակցության հանձնաժողովի եւ այդ պահին գործող ՊԵԿ նախագահի հետ, այնպես որ սա արձանագրված փաստ է, ելույթը կարող եմ տալ, դուք նայեք։ Եվ սա արձանագրված փաստ է, որ այս ժամանակ այո եղել է մենաշնոր։ Հիմա ես երկրորդ հարցն է, որ դուք որևէ առաջարկ արել եք որպես այդ կառույցի աշխատող, որևէ առաջարկ արել եք դրա դեմ պայքարելու համար, հակամենաշնորային առաջարկ դուք ձեր կողմից որպես մասնագետ արվել է թե չի արվել, եւ դա գրավոր արձանագրված է թե չէ։ Այսինքն եթե դուք ասեք արել եմ, ես չեմ հավատալու, եթե դուք չհիմնավորեք թե որտեղ եք արել եւ որտեղ է արձանագրված։ Սրա մասին էր խոսքը, որը պետք է բնութագրի ձեր աշխատանքի արդյունավետությունը, այս իմաստով եմ հարց տալի, ոչ թե ինչ որ չցանկանալով, որ դուք անպայման շատ լավ աշխատացնեք, մեծ հաշվով ես ավարտեք, պարոն Բարդուղեցյան։ Այո, մենք լավ մասնագետ ընտրենք, իմ համար կարևոր է, որ պետական հատկապես ինքնավար մարմիններում պարոն Բարդուղեցյան ավարտեք։ Շնորհակալություն։ Մնացած ելույթով կանդրադառնում։ Շատ լավ, ես վառելիքի շուկայի մասին ցանկանայի նորից շարունակել, որ մենաշնոր դիրք ունենալ կամ չունենալը օրենքով է սահմանվում, եւ ես որպես իրավաբան պատասխանում եմ, որ մենաշնոր դիրք ունենալը դա որոշակի ծավալի մասին է, տնտեսվարող սուբյեկտի ունեցած ծավալի մասին է խոսում։ Եթե տնտեսվարողը ունի շուկայի, զբաղեցնում է շուկայի մասնաբաժնի որոշակի տոկոս, ուրեմն ինքը ունի մենաշնոր դիրք, նույն տոկոսները զբաղեցնում են հիմա այդ տնտեսվարողները, հնարավոր է, որ ավելացվել է մեկ տնտեսվարող սուբյեկտ, իմ հիշելով մեկ տնտեսվարող սուբյեկտ է ավելացել։ Ինչ վերաբերում է գներին, ես ասեմ, որ նախ եւ առաջ հանձնաժողովը գների կարգավորող մարմին չի հանդիսանում, դա առաջինը, եւ երկրորդ հերթին ձեր ասած գները, եթե նույն օրը բոլորինը նույնն էր, հետո մյուս օրը իջնում էր, ես կարող եմ արձանագրել, որ թե բենզինի շուկայում, թե նման այլ որոշ շուկաներում, ինչ այժմ դա շարունակվում է, եւ դա բոլորովին չի վկայում, դա կարող է լինել ուղղակի, այսպես ասած, ազդակ հակամրցակցային համաձայնության, որ տնտեսվարող սուբյեկտները եկել են համաձայնության կոնկրետ որոշված, այո, դա հակամրցակցային համաձայնության ազդակ է, բայց ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ամեն ինչ պայմանավորված է միջազգային շուկաներում։ Եթե այսօր բենզինը արժի բոլորի մոտ 400 դրամ, չի կարող մեկը ավելի բար, հիմա էլ են բոլորը նույն գներով վաճառում, ես ինքս ավտոմեքենա եմ վարում եւ միշտ բենզինը բոլոր տեղերում լցնում եմ նույն գնով, եւ դա չի վկայում հակամր, այո, հա, դա ցուցիչ է, որի վերաբերյալ հանձնաժողովը կարող է վարույթներ հարուցել եւ ուսումնասիրություններ իրականացնել, եւ հանձնաժողովը իրականացրել է նման ուսումնասիրություններ, եւ խոսքը գնացել է նրա մասին, որ ինչի են նույն օրը կարող է գների փոփոխություն լինել, որովհետեւ միջազգային շուկայում գների փոփոխություն է տեղի ունեցել կամ բեռնափոխադրողների գնային փոփոխություններ են եղել եւ այլն։ Ինչ վերաբերում է Սարգսյան, ներողություն եմ խնդրում, ձեր ժամանակը սպառվել է, խնդրում եմ այնտեղ վերևում ժամատախտակ կա, հետևեք Կարմիրով, վերևի ձախ անկյունում, Արման Եղոյան,